Եթերում հեռանկարն է և մենք դարձյալ լսում ենք խորհրդարանական ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերին, որոնք ներկայացում են իրենց ծրագրերը և տեսլականը։ Եվ իմ զրուցակիցը Հայաստան դաշինքի ցուցակով առաջադրված ազգային ժողովի падգամավորի թեկնածու Բորիս Մուրազին է։ Շնորհակալություն պարոն Մուրազի մեր հրավերելու համար։ Սկսենք նրանից, որ ո՞րն եք համարում ձեր ծրագրի ամենաուժեղ կողմը և առանձնահատուկ։ Գիտեք, ծրագրի քաղաքական ուղերձի մեր հիմնական իմ համար առանձնացված հայ ժողովրդի արժանապատվության պաշտպանությունը, ինքնիշխանության եւ ընդհանրապես վերջին հատկապես տարիներին մեր ժողովրդի նկատմամբ տեղի ունեցած հանցագործությունների մեղավորների պատժելն է։ Ամենևին խոսքը վրեժխնդրության մասին չէ, այլ դրա մասին է, որ տեղի են ունեցել իրադարձություններ, մենք ունեցել ենք շատ ցավալի կորուստներ, եւ եթե դրա քաղաքական գնահատականը չի տրվում, իրավական գնահատականը չի տրվում, ապա մենք պիտի մտավախություն ունենանք, որ դա կարող է կրկնվել։ Ծրագիրը, գիտեք, մի անգամ ելույթում ասել եմ, որ մենք չնայած եւ լավ տնտեսական առաջարկներ ունենք, սոցիալական առաջարկներ ունենք, բայց մենք այս իշխանության հետ թոշակի բարձրացման պատճառով չի, որ ընդդիմախոսներ ենք, կամ սոցիալական ծրագրերի պատճառով չի, որ ընդդիմախոսներ ենք, թեպետ մեր առաջարկները շատ ավելի լավն են, քան իրենք այսօր ընտրություններից առաջ ինչ-որ արագի մեջ փորձում են թոշակ բարձրացնել, չնայած փետրվարին ասում են հնարավոր չի բարձրացնել, հա, տարբեր ծրագրեր անել։ Մեր հիմնական վեճը այս իշխանությունների հետ այն է, որ նրանք ծառայելով ադրբեջանա-թուրքական տանդեմին Հայաստանը դարձնում են գերության են հանձնում Ադրբեջանին, ինչպես այս պահին գերության մեջ գտնվող մեր հայրենակիցներն են իրենց վարած քաղաքականության պատճառով։ Հիմա դուք մեղադրում եք իշխանություններին ադրբեջանա-թուրքական շահերը սպասարկելու մեջ, բայց ձեր ընդդիմախոսներն էլ ձեզ կապում են Ռուսաստանի հետ, ասելով, որ դուք նրանց շահերն եք առաջ տանում եւ դա սպառնում է Հայաստանի ինքնիշխանությանը։ Ինչպես եք հակադարձում։ Գիտեք, մեզ մեղադրել կապված լինելու Ռուսաստանի հետ առնվազն այդ մարդը պետք է հոգեկան խնդիրների հետ կապված ստուգումներ անցնի, որտեղ Հայաստանը ռազմավարական դաշնակիցն է Ռուսաստանի Դաշնության, Ռուսաստանն էլ մեր եւ իրենք էլ որպես իշխանություն կապված են Ռուսաստան։ Մեր պետությունը կապված է Ռուսաստանի հետ։ Մենք բազմաթիվ պայմանագրեր ունենք եւ բնական է, որ Հայաստանի նորմալ իշխանությունը պետք է ցանկանա իր գլխավոր ռազմավարական դաշնակցի հետ ունենալ նորմալ հարաբերություններ։ Իսկ այն ինչ որ կապվածության տակ իրենք փորձում են ներկայացնել, ես ձեզ վստահեցնում եմ, որ իրենց արդյունքները շատ ավելի վատն են։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանի իշխանության ժամանակ առևտրաշրջանառությունը Ռուսաստանի հետ եղել է գրեթե նույնքան, որքան Եվրոպական միության հետ եւ զարգացող հարաբերություններ։ Տեսեք, Քոչարյանի իշխանության տարիներին եղել է բալանսավորված քաղաքականություն եւ հիմա էլ մենք այդ քաղաքականության կողմնակիցն ենք, հաշվի առնելով, որ Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն ենք, ինչպես Ռուսաստանը մեր։ Սրանք այն ինչ որ փորձում են ներկայացնել բալանսավորման քաղաքականություն, իրականում հակադրությունների քաղաքականություն է։ Այս մարդիկ գործող իշխանությունը, ասենք 2018 թվականին իշխանություն պահպանելու համար կարիք կար Հայաստանի շահերից չբխող Սիրիայում զինվորական ներկայություն ունենալ, հա, Ռուսաստանի Դաշնության զինվորական կազմի շարքերում ունեցան։ Ընդ որում այն զորակազմներ գնացել, այն ստորաբաժանումներ գնացել, որը ամերիկյան փողերով էր վերապատրաստում անցել, սակրավորները։ Հիմա Միացյալ Նահանգներին է պետք կամ Միացյալ Նահանգներն են պետք, Արևմուտքն է պետք իրենց իշխանության պահպանման համար, սրանք դարձել են Արևմուտքի ձեռքին գործիք Ռուսաստանի դեմ։ Մենք ասում ենք, որ մենք դաշնակից ենք Ռուսաստանին, Ռուսաստանն էլ մեզ, մենք գործենք բարեկամական, գործընկերական հարաբերություններ ենք ունենալու Միացյալ Նահանգների հավաքական Արևմուտքի հետ, հա, բայց մենք ոչ Ռուսաստանի ձեռքին ենք գործիք լինելու Արևմուտքի դեմ, ոչ Արևմուտքի ձեռքին գործիք Ռուսաստանի դեմ։ Մենք առաջնորդվելու ենք բացառապես Հայաստանի Հանրապետության շահերով։ Հայաստանի Հանրապետության շահերը այս օրերին բոլոր կուսակցությունները ընդգծում են, հա։ Ինչ տարբերություն ձեր առաջարկածի եւ մյուսների։ Մենք ուրիշ կուսակցությունների հետ գործ չունենք, կա իշխանություն գործող, մենք իրենց ընդդիմախոսն ենք, իրենք իրենց արդյունքներով ցույց են տվել, որ աղետաբեր են, եւ կա Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած դաշինքը, որը նախկինում իշխանություն ելնելով էլի իր արդյունքներով ցույց է տվել, որ կարողացել է լավագույնս սպասարկել Հայաստանի Հանրապետության շահը։ Այստեղ տարբերությունը կամ առավելությունը ակնհայտ է, որ մեր կողմն է։ Այլ բան, որ
այն ժամանակ շատ չի խոսվել արված գործերի մասին։ Սրանք մի գործ անում են, ասենք մեդիա ուղեկցությունը դրա տասնապատիկ ավել է մի անգամ Հանրային հեռուստաընկերությունը ռեպորտաժ էր պատրաստել 3 րոպեանոց խոշորացված համայնքներից մեկի, բնակավայրերից մեկի, փողոցներից մեկի լուսավորության մասին 3 րոպեանոց ռեպորտաժ։ Պատկերացրեք Քոչարյանի ժամանակ եթե նման գործերը ռեպորտաժներով լուսաբանվեն, երևի թե հանրայինը միջև հիմա պետք է լուսաբաներ այդ իշխանության տարիներին արված գործերը։ Որքան էլ խոսենք ծրագրերի մասին, այդուհանդերձ հասարակության մեջ ավելի շատ անձերի ընկալումն է, անձերի մրցակցությունն է, քան ծրագրերի։ Հիմա դա օգնող թե խանգարող հանգամանք է։ Գիտեք, անձերի մրցակցություն ինչ որ արդարացիորեն դուք նկատում եք, կա, դա մեր առավելությունն է, բայց ելնելով նրանից, որ սա խորհրդարանական հանրապետություն է, դա ի վնաս խորհրդարանական մոդելի է, որովհետև խորհրդարանական մոդելի դեպքում պետք է քննարկվեն թիմերը, հա, այդ թիմերի առավելությունները, ծրագրերը, բացի նրանից, որ սրանք մեր գնահատմամբ դավաճան իշխանություններ են, պիտի, եթե դա հանենք, պիտի քննարկենք ծրագրը։ Դա չկա, ինչու չկա, որովհետև այո, սուպեր կենտրոնացվածություն կա անձերի վրա, այո, այս պահին դա մեր առավելությունն է թիմի առաջնորդի իմաստով, բայց խորհրդարանական հանրապետության տրամաբանություն երբ նայում ենք, դա բացասական է դիտարկվում։ Բոլոր ժամանակները առանձնանում են թե թերություններով, թե առավելություններով։ Դուք արդյոք անդրադառնում եք թերություններին, որոնք շտկելու հնարավորություն եք տեսնում այս ընտրությունների շնորհիվ։ Իհարկե, գիտեք, հենց թերությունները հաշվի առնելով ենք նաև այդ հայտը ներկայացրել, չնայած ես որպես այդպեսի նախկին իշխանության մեջ չեմ եղել, բայց միանալով Ռոբերտ Քոչարյանի թիմին, հենց այդ տրամաբանությամբ թերությունները, սխալները հաշվի առնելով ենք առաջարկում ժողովրդին եւս մեկ անգամ վստահել Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած թիմին, որ երկիրը այս վիճակից հանենք։ Իսկ թերություններ միանշանակ եղել են։ Կարևորը մի բան է, չի եղել դավաճանություն, չի եղել հայ ժողովրդի շահերի ոտնահարում, չի եղել թուրք-ադրբեջանական շահերի սպասարկում։ Թերություններ, սխալներ, ես կասեմ նաև գուցե հանցագործության, գուցե չէ, հաստատ հանցագործության դեպքեր էլ եղել են, բայց դրանք հաստատ գնահատվել են, հասկացել ենք մենք այդ սխալները, եւ այդ սխալները, ես ասեմ, այդ սխալներից հիմա առատորեն օգտվում է Նիկոլ Փաշինյանը։ Տեսեք, մարդը նախորդ համակարգի բաներին օլիգարխներին մեղադրում էր, չէ, որ իշխանությանը սպասարկում են։ Այսօր այդ օլիգարխները սպասարկում են գործող իշխանությանը։ Նիկոլ Փաշինյանը կար հանրապետական կուսակցության падգամավոր Սամվել Ալեքսանյանը, ես չեմ պնդում, որ Փաշինյանի ասածները ճիշտ էր, բայց Ալեքսանյանին մեղադրում էր սպանություն պատվիրելու մեջ։ Հիմա նախորդ տարվա ավարտին եւ այս տարվա սկզբին Փաշինյանի կառավարությունը Ալեքսանյանի ընտանիքին պատկանող ընկերություններին տվեց $70 միլիոն մաքսային արտոնություն։ Դա այդ մեր ժողովրդի փողն էր, այդ բյուջե պիտի գնար, այդ դրանով ծրագրեր պիտի իրականացվեն։ Հիմա ինքը դա լավություն արեց, աստորեն այն օլիգարխին, որի դեմ ատելություն գեներացնելով ինքը հանրային բաներ, համակրանք էր շահել մինչև 18 թվականը։ Մենք ասում ենք այն սխալներից նախորդ դրանից առաջ եղած իշխանություններ եղած սխալներից, որոնցից առատորեն Փաշինյանը օգտվում է, մեր ժամանակ դրանք ուղղակի բացառվելու են։ Այդ մարդիկ իրենց գնահատականը ստանալու են, ովքեր հանցագործություն են գործել, պատժվելու են, ովքեր հանցագործություն չեն գործել, չեն օգտագործվելու իշխանության կողմից սեփական ժողովրդի դեմ։ Խաղաղությունը եւ անվտանգությունը ամենակարևոր հարցերից են, որ հասարակությունը նշում է, հիմա բոլորը բոլորին մեղադրում են, որ այ եթե ես չընտրվեմ, կարող է պատերազմ սկսվել։ Սրան ինչպես եք անդրադառնում։ Գիտեք, դա երբ բոլոր կողմեր ասելով, ես էլ պիտի իշխանության մասին խոսեմ։ Երբ իշխանությունը որևէ մեկին մեղադրում է խաղաղության գործընթացը խաթարելու, պատերազմ բերելու մեջ, դա նման է մի իրավիճակի, որ ասենք սովետական միության տարիներին մի սերիական մարդասպան կար, մանկապիղծ Չիկատիլոն, հա, ազգանունով։ Դա ոնց որ Չիկատիլոն մեղադրի, որ այ եթե իրեն բռնեն, այս մարդիկ կարող են մարդկանց սպանել։ Գործի վրա այդ մարդուն բռնել են, այս մարդը սերիական մարդասպան է, այդ տրամաբանությամբ եթե նայենք։ Սերիական պատերազմ բերող է, այսինքն ոնց կարող է առնվազն 3 մեծ ռազմական գործողություն մեր գլխին բերած, պարտություն բերած, հազարավոր զոհեր բերած իշխանությունը որևէ մեկին, անգամ փողոցով անցնող շանը մեղադրել պատերազմ բերելու մեջ։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե մենք իշխանության ղեկին ունենայինք որևէ բան չանող կենթանաբանական այգուց կապիկ, մենք ավելի լավ իրավիճակում կլինենք, որովհետև կապիկը գոնե որևէ բան չեր անի,
Եվ մենք դրանց վնասներ չենք կրի։ Մենք ունենք իշխանություն, որը դիտավորյալ արել է գործողություններ եւ մենք հայտնվել ենք այս վիճակում։ Այդ ֆոնին իրենցից լսել մեղադրանք ուղղակի աբսուրդ է, ասենք պատերազմ էլ ոնց են իրենք էլ ինչ պիտի անեին, որ իրենք համարվեին պատերազմ բերողներ։ Հիմա էլ ես ասում եմ պատերազմ են բերում։ Ամենայն անկեղծությամբ այս մարդիկ չեն ասում, որովհետեւ իրենք շատ ցավոտ պարտավորություններ են վերցրել Ալիևի առաջ եւ այդ պարտավորությունները ադրբեջանցիների Հայաստան վերաբնակեցման տեսքով է իրենք վերցրել են Հայաստանի սահմանադրության փոփոխության պարտավորություն, ընդ որում խոստացել էին մարտին հրապարակել պատրաստի տեքստը սահմանադրության, չէ՞, չեն հրապարակել։ Ինչու՞ ես այդտեղ բացառիկ տեղեկություն հրապարակեմ։ Իմ տեղեկություններով Ադրբեջանի պահանջով եւ պատվերով միայն անկախության հռչակագրից չէ, որ հրաժարվել են։ Այդ սահմանադրությունում կան էլի կետեր, որ Ադրբեջանի պահանջով են եւ այդ փոփոխված կետերը պիտի ապահովեն Հայաստանում բնակեցվող ադրբեջանցիների այսպես ասած իրավունքները։ Հիմա չհրապարակել խափեցին, էլի չհրապարակեցին, ինչու, որովհետև ընտրություններից առաջ նման թուղթ հրապարակելը կարող է վտանգավոր իրադարձությունների բերել իրենց համար եւ բերելու է։ Մյուս կողմից ադրբեջանցիների վերաբնակեցման կամ բնակեցման հարցի մասին հերքումով են խոսում, ասում են օգոստոսի 8-ից հետո նման հայտարարություն չի եղել, ես ասում եմ փաստերով ապացուցել եմ Ադրբեջանի նախագահի կայքում կա պաշտոնական կայքում կա կախված իր հայտարարությունը վերջինը օգոստոսի 8-ից 4 ամիս անց դեկտեմբերի 5-ին, երբ ինքը խոսել է այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի մասին, այդ տերմինը օգտագործել է Հայաստանի տարածքների մասին խոսելիս եւ ասել է պիտի այսպես կոչված արևմտյան ադրբեջանցիները վերադառնան իրենց հայրենի հողեր։ Այդ որտեղ են այդ հայրենի հողերը։ Դա մեր այսօրվա Հայաստանի տարածքում գտնվող բնակավայրերն են։ Սա թաքցնում են, եթե կարողանան վերընտրվել, վերարտադրվել, իրենք գալու են ժողովրդին ասելու են, որ սիրելի ժողովուրդ, այսպեսի զիջումներ կան։ Հայ ժողովուրդը չի համաձայնելու վստահաբար, իրենք պատերազմի միջոցով են համոզելու, որ դա պիտի կատարվի, ինչպես նախորդ բոլոր դեպքերում եղել է։ Իշխանությունները հակադարձում են ձեզ եւ ասում են, որ դուք ասում եք, որ այդպիսի բան կա, բայց որևէ փաստաթուղթ չկա, որևէ քննարկման ժամանակ նման հարց չի քննարկվել։ Հիմա ինչու համոզիչ չէ։ Տեսեք, փաստաթուղթ կար նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրված այդ թվում Փաշինյանի կողմից, որտեղ սևով սպիտակի վրա գրված էր, որ զորքերը մնում են այնտեղ, որտեղ գտնվում են այդ պահին, չէ՞։ Հետո բանավոր ինչ տեղի ունեցավ, բանավոր զորքերը հետ քաշվեցին մինչև Սյունիքի սահման, Հայաստանի Հանրապետության սահման։ Եվ էական Կովսականից էական տարածքներ զիջվեցին առանց որևէ փաստաթուղթ կար այդ տարածք, ավելին փաստաթուղթ կար, որ այդ տարածքները չպիտի հանձնվեն, այլ զորքերը պետք է մնային այնտեղ, որտեղ գտնվում են։ Գորիս-Կապան ճանապարհը փաստաթղթով հանձնվեց, ոչ, բանավոր պայմանավորվածությամբ։ Ով ասեց, որ դրա համար փաստաթուղթ է պետք լինելու։ Մենք ունենք Ալիևի հայտարարություն, իսկ Ալիևը ինչը ասել է սրանց օրոք, նախորդների, հատկապես Ռոբերտ Քոչարյանի օրոք ոչ, սրանց օրոք ինչ ասել է իրականություն է դարձել։ Մենք իրավունք ունենք չհավատալու Ալիևի հայտարարություններին։ Եվ դրա հետ զուգահեռ մենք իրավունք ունենք 1000 անգամ, միլիոն անգամ ստախոսության մեջ բացահայտված Նիկոլ Փաշինյանին հավատալու։ Ես կարծում ցանկացած adekvat մարդ, որ մեզ լսում է, չի հավատում Նիկոլ Փաշինյանին։ Անկամ Փաշինյանին ընտրողները իրեն չեն հավատում, ուղղակի մեր այդ հարգելի սիրելի հայրենակիցները աստորեն ընկել են քաղաքական աղանդի ճիրանները եւ իրենք այսպայն հնարավորություն չունեն դուրս գալու իրականությունը տեսնելու։ Պատմությունից տարբեր իրավիճակներում տարբեր պատմություններ հայտնեն, դեպքեր հայտնեն, երբ որևէ աղանդի ղեկավար հարյուրավոր մարդկանց տարել է ինքնասպանության։ Այդ մարդիկ ոչ չէին ուզում մահանալ։ Այդ քայքայիչ աղանդը այդ մարդկանց համոզել էր, որ այդ ինքնասպանության ճանապարհն է լավ։ Հիմա այս քաղաքացիական պայմանագիրը քաղաքական քայքայիչ աղանդ է, որի ճիրաններում են հայտնվել մեր հազարավոր հայրենակիցներ եւ մենք իրենց սիրում ենք, ոչ թե այդ կեղծեն, որ սրտիկ բան են ցույց տալ, այդպես չէ, իրականում ինչու ենք սիրում, որովհետեւ մենք հայրենակիցներ ենք եւ մենք համատեղ ենք ապրելու այստեղ, մենք կորուստներ ենք տվել, մենք հաղթանակներ ենք ունեցել իրար հետ, անկախ նրանից ով ում է ընտրել եւ ընտրելու։ Ձեր ծրագրում այսպիսի կետ կա, որը վերաբերում է Արցախի հայությանը եւ այսպես է ձևակերպված. Արցախի հայության հայրենադարձության միջազգայնացում եւ անվտանգության երաշխավորում։ Սա ինչպես է պատկերացնում, ինչի մասն է խոսքը։ Տեսեք, մենք համաձայն ենք, չէ, այն տեսակետը, որ Արցախահայերի նկատմամբ տեղի ունեցել հանցագործություն։ Եթե տեղի ունեցել հանցագործություն, սրա այդ բոլորն են համաձայն, հանցագործության հետևանքները եթե հնարավոր են, պիտի վերացվեն։ Այսինքն, եթե մարդը օրինակ մարդու վրա կրակել են, ինքը վիրավոր է, իր նկատմամբ տեղի ունեցել հանցագործություն, այդ մարդուն պետք է փրկել։ Հիմա արցախցիները կան,
իրենց բնակավայրերը կա, այդ մեր հայրենիքի այդ հատվածը կա եւ իրենք ունեն իրավունք այդտեղ վերադառնալու։ Միջազգային իրավունք ունեն։ Այդ իրավունքը որևէ մեկը չի կարող սակարկել։ Այդ իրավունքը որևէ մեկը չի կարող զիջել։ Մենք չենք ասում, որ այդ տարածքները պիտի միանան Հայաստանին, ինչպես չենք էլ ասել։ Այն ինչ որ Փաշինյանն է ասել, երբեք Հայաստանի որևէ ղեկավար չի ասել, որ Արցախը Հայաստանի է վերջ ու պատերազմ հրահարել դրանով կամ բանակցությունների դուրը փակել դրան, օգնել Ալիևին, որ փակի բանակցությունների դուրը։ Այդ իրավունքը պիտի պահվի, այդ իրավունքը պիտի պաշտպանվի որպես պետություն, որպես իշխանություն մենք պարտավորված ենք լինելու այդ իրավունքը պաշտպանել եւ արցախցի բոլոր այն արցախցիները, ովքեր կցանկանան վերադառնալ Արցախ, իրենք այդ իրավունքից օգտվելու հնարավորություն պետք է ունենան։ Հիմա իշխանություններն էլ հակադարձում է, ասում է, ահա այդ խոսույթն է, որ հրահրող նշանակություն կարող է ունենալ այդ վերադարձի հետ կապված։ Նույն իրենք ուզում են ասեն հանցագործություն տեղի չի ունեցել արցախցիների նկատմամբ։ Իրենք ասում են դա, հա, բայց իրականությունը այլ է։ Մարդկանց նկատմամբ տեղի է ունեցել հանցագործություն։ Մարդկանց խմբի նկատմամբ, հա, կոնկրետ Արցախում բնակվող հայերի նկատմամբ, սա նաև ցեղասպանական գործողություն է։ Հիմա այդ ցեղասպանության հետևանքները պիտի վերացվեն։ Հիմա տեսեք 2014 թվականին եզների նկատմամբ Իրաքում մի Արցախի չափ տարածքեր տեղի ունեցավ ցեղասպանություն, այդ մարդիկ 100,000-ներով ուրիշ տեղեր փախան։ Հիմա վերադառնում են եւ իրենք այդ վերադարձի իրավունքը ունեն։ Ինչպես այդ իրավունքը ունեն Արցախի հայերը, վերադառնալու այն տարածք, որտեղ իրենք հազարամյակներով ապրել են։ Շատ կարճ, ինչու պիտի հերոստատիտողը ընտրողը ձեզ ընտրի։ Ընտրողը պետք է ընտրի Հայաստան Դաշինքին, որովհետև մենք ապացուցել ենք թիմի ղեկավարի գլխավորությամբ, որ կարող ենք ապահովել անվտանգություն, խաղաղություն, զարգացում, մենք կարող ենք պաշտպանել հայ ժողովրդի եւ հայաստանցիների եւ Հայաստանի արժանապատվությունը, մենք կարող ենք եւ ցույց ենք տվել, որ ստիպել ենք հարևաններին հարգել մեր իրավունքները, միևնույն ժամանակ մենք էլ չենք ոտնահարել իրենց իրավունքները։ Եվ հենց այս մթնոլորտը ապահովելով մենք բերելու ենք նրան, որ պատերազմի դուռը վերջնականապես փակելու ենք, որովհետև Ալիևը պատերազմ սկսել է միայն Նիկոլ Փաշինյանի օրոք, որովհետև ունեցել է երաշխիք, որ այդ պատերազմում հաղթելու է։ Այդ իր երաշխիքը Նիկոլ Փաշինյանն է։ Մենք ասում ենք ընտրեք մեզ, վերցրեք Ալիևի ձեռքից իր հաղթանակների երաշխիք Նիկոլ Փաշինյանին։ Շնորհակալություն, պարոն Մուրազի։ Ես հիշեցնեմ, իմ զրուցակիցը Հայաստան Դաշինքի ցուցակով առաջադրված ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Բորիս Մուրազին էր։